Ողջույն, սիրելի ընկերներ, վաղուց չենք հանդիպել այս ֆորմատով և այսօր տեսնելով Ռոբերտ Քոչարյանի ուղերձը, կարդալով այն, որոշեցի, որպիսի երկար չշարադրեմ մտքերս, հենց այս ֆորմատով մի երկու բառ զրուցել ձեզ հետ, միանգամից անցնենք բուն թեմային, ինչ է ասում Ռոբերտ Քոչարյանը կապված Արցախյան հիմնախնդրի, բանակցությունների տրամաբանության և մնացյալի հետ. Երկրորդ նախագահ արտահայտում է գրեթե իր նույն դիրքորոշումը, այսինքն վերահաստատում է այն, որ նախ և առաջ որտեղ էլ ինքը գտնվի, ինչ կարգավիճակում էլ ինքը գտնվի, և անկախ նրանից, թե օրվա իշխանությունները կամ երրորդ ուժեր որքան էլ վերջինիս փորձեն մեկուսացնել, ճնշել, հետապնդել, միևնույն է, վերջինս խանգարելու է և խոչընդոտելու է Արցախյան հարցի ոչ հայանպաստ լուծման տարբերակներին։ Իդեպ, պարոն Քոչարյան շատ գրագետ ու շատ դիպուկ բնութագրեց նաև այն ամենը, ինչ որ կատարվում է այսօր Արցախյան հարցի ասպարեզում, մասնավորապես բանակցությունները։ Տեսեք, երկրի այսօրվա իշխանությունը անընդհատ խոսում է այն բանի մասին, որ որպես այդպիսին բանակցություններ չկան, կան հանդիպումներ, քննարկումներ, սակայն Ռոբերտ Քոչարյանը լինելով բավականին հարուստ, հա, փորձով քաղաքական պետական գործիչ, շատ լավ գիտակցումը հասկանում է, որ չեն կարող բանակցությունները ուղակի լինել, ուղակի քննարկումներ լինեն, դրանք կրում են բանակցային բնույթ, և հենց այդ հանդիպումների, եկեք լավ օրվա իշխանության լեզվով խոսենք, հենց այդ հանդիպումների, քննարկումների համատեքստում էլ վաղը Մինսկի խմբի համանախագահները ու առհասարակ համաշխարհային հանրությունը մեզ առաջարկելու են լուծումներ, որոնք մեղմ ասած ինչ չակերտներում մեր սրտով չեն լինելու։ Սակայն երկրորդ նախագահի այս ուղերձը բավականին մեծ նշանակություն ունի հանրային կոնսոլիդացիայի առումով, ինչ էլ որ պարոն Քոչարյանը ըստ էության ինչի մասին, որ վերջինս խոսել էր դեռ ամիսներ առաջ, առայն, որ Արցախի հարցում մենք պետք է լինենք կոնսոլիդացված, լինենք համախմբված, այլ ոչ թե մասնատված ու բզկտված, այդ տրամաբանությունը համենայն դեպս ես պարոն Քոչարյանի ուղերձից հասկացա։ Ինչ վերաբերում է հայ-ռուսական հարաբերությունների համատեքստին, նախագահը ևս անդրադառնալով դրան նշում է, որ ըստ էության, որքան էլ այսօրվա իշխանությունները փորձեն, օրինակ, Սիրիա զորախումբ ուղարկեն, որքան էլ փորձեն հանդիպումներ փնտրել Կրեմլում և այլն, այլևս հայ-ռուսական հարաբերությունները չի կարելի համարել պրոդուկտիվ, չի կարելի համարել արդյունավետ երկու բարեկամ և դաշնակցային պետությունների համենայն դեպս տրամաբանության մեջ, հարաբերությունների տրամաբանության մեջ։ Այնուամենայնիվ, օրվա իշխանությունը ոչ միայն չկատարեց իրեն խոստումը, որ գազի գինը պետք է իջնի, այլ նաև չկարողացավ պահպանել այդ գինը, գազի գինը բարձրացավ, հետո ասեցին, որ դա սուբսիդավորվելու է ինչ-որ կերպ, քաղաքացին իր վրա չի զգալու, սակայն մենք բոլորս էլ քաչ հասկանում ենք, որ ի վերջո դա մեր կաշվից է դուրս գալու, հա, հայ-ռուսական հարաբերությունները ու առհասարակ համաշխարհային հանրության հետ Հայաստանի հարաբերությունները պետք է ոչ թե կայանան ինչ-որ վասալային տրամադրությունների տրամաբանությամբ, այլ դաշնակցային, հավասարը հավասարի հետ, և ամենակարևորը, որ պետք է դրանք միտված լինեն հայոց պետականության ու հայ ժողովրդի շահ սպասարկելու։ Ինչպես նկատեցինք, երկրորդ նախագահը խոսեց նաև կառավարության ծրագրից, տնտեսական ներկայ իրավիճակից և շատ լավ ձևակերպում էր տվել, որ այս ծրագիրը այն մասին է, որ առհասարակ ծրագիր չկա։ Իրականում բավականին փորձագետներ խոսեցին, տնտեսագետներ խոսեցին, ամբողջ մեդիադաշտ քննարկեց այդ կառավարության ծրագիրը ու կարծես որևէ մեկը չեղավ, որ կարողացավ հիմնավոր կերպով գոնե հանրությանը ներկայացնել, որ այս կառավարության ծրագիրը ինչ-որ մի բանի միտված է, այս կառավարության ծրագիրը ակնհայտ պոպուլիստական ինչ-որ խապկանք է, որ բաժանվելու է, մատուցվելու է ժողովրդին, և մենց հաշոր ժողովրդը դրանից ոչ մի բան չի ստանալու, իսկ այս պայմաններում կառավարության նման ծրագրով
ու առհասարակ հայաստանյան ներկայ իրականությունը հաշվի առնելով խոսել ինչ որ տնտեսական հեղափոխության մասին, ես էլ չեմ ասում որ քաղաքական հեղափոխությունը դա բացահայտ ինչ որ խայտառակ ձևակերպում է եւ իրականության հետ որևէ աղերս չունի, նույնը լինելու է տնտեսական հեղափոխության հետ, ըստեյության ոչինչ չի փոխվելու եւ այ հենց պարոն Քոչարյանի այն անդրադարձը, որ ժողովուրդը ի վերջո այդ էйֆորիայից դուրս է գալու, գնալու է դեպի զայրույթ, հուսալքում, չիրականացված հույսեր եւ այլն, դա անպայման կայանալու է։ Եվ ես սա ասում եմ ոչ թե ուրախությամբ, այլ ասում եմ ցավով, որովհետեւ դեռ 1 տարի առաջ, շուրջ 1 տարի առաջ հայ հանրությունը հսկայական հույսեր էր կապում, որ իր կյանքում որակական փոփոխություն է մտցվելու, որ Հայաստանում արդարադատություն է տիրելու, որ Հայաստանում տնտեսություն է աճելու եւ այլն կյանքի տարբեր սֆերաներում ու ասպեկտներում մենք հաջողություն ենք գրանցելու։ Բայց ինչպես տեսնում ենք, ոչինչ չեն գրանցել, չկա պրոգրես, իսկ ռեգրեսը ուղղակի տեսանելի է ու փաստ է։ Նախագահը նաև խոսեց իր վերաբերյալ առհասարակ հարուցված քրեական գործից, Սիլվա Համբարձումյանի մասով, ինչպես նաև սահմանադրական կարգի տապալման մասով, ասաց, որ նյութերին ճանոթացել է եւ այդ 76, եթե չեմ սխալվում, հատորների մեջ որևէ բան չկա, որ կարող է անդրադառնալ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 3.1 հոդվածին, չի վերաբերվում, հա, առհասարակ ու հաշվի առնելով, որ երկրորդ նախագահը բավականին իրավագիտակից ու բավականին փորձառու պրոֆեսիոնալ պետական գործիչ է, ես չեմ հավատում, որ իրականում այդպես չէ, բացի այդ, ես ունեմ նաև իմ սեփական տեսակետ առեմ, որ իրականում այդ սահմանադրական կարգի տապալում հանցակազմի մեխսագրումը պարոն Քոչարյանին ուղղակի, չգիտեմ, աբսուրդի ժանրից է, իսկ Սիլվա Համբարձումյանի մասով ինքս խոսել եմ մի քանի անգամ նույնիսկ եւ կարծում եմ բոլորս էլ արդեն հասկանում ենք, որ դա ուղղակի ինչ որ ոչ այլ ինչ է, քան արհամարանք կամ քամահրանք արդարադատության հանդեպ առհասարակ, որովհետեւ օգտագործել նման պրիմիտիվ միջոցներ, առաջադրել նման պրիմիտիվ մեղադրանքներ այն էլ այն ֆոնին, երբ որ Սիլվա Համբարձումյանը ինքն է կանգնում ասում հայտարարում, որ գիտեք, ես պարոն Քոչարյանին կաշառք չեմ տվել, բայց միևնույն է, հաթու քնչական ծառայությանը չի հետաքրքրում պարոն Քոչարյանին իբրև առհասարակ տվել են կաշառք թե ոչ, վերջիններից կարծես թե հետաքրքրում է միայն Ռոբերտ Քոչարյանին որևէ բան մեղսագրելու փաստը եւ նրանք առիթը բաց չեն թողնում, ինչը որ մենք տեսանք նաեւ Սեթրա Քոչարյանի հետ կապված, Ռոբերտ Քոչարյանի ավակ որդու վերջինս ևս ինչ որ փողերի լվացում, հարկերից խուսափել, նման բովանդակության մեղադրանքներ են առաջադրվում, կարծես փորձ է կատարվում որևէ կերպ Ռոբերտ Քոչարյանի անունը բերել այդ փողերի, չգիտեմ, այդ թալանի բանի, այդ տրամաբանության մեջ տեղավորեցնել, սակայն ինչպես տեսնում ենք, ապարդյուն ոչ էական ապացույցներ կան, ոչ կարողանում են հիմնավոր կասկածը թե պարոն Քոչարյանին, թե Սեթրա Քոչարյանի վերաբերյալ հիմնավորել։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, որ սուբյեկտիվ արդարադատությունը, ես հույս ունեմ, որ ժամանակավորապես, բայց թիրախավորել է կոնկրետ Քոչարյանին, վերջինիս մերձավորներին, եւ փորձում է ամեն կերպ այդ թիրախավորումը, ասես, ճակերտներում արդարացնել։ Ինչ վերաբերում է մարտի 1-ի արձագանքին պարոն Քոչարյանի կողմից, վերջինը շատ լավ նկատեց, որ ինքնամաքրման փորձ է կատարվում իշխանությունների կողմից։ Այդ նույն այսօրվա իշխանությունները, ովքեր կազմակերպել են մարտի 1-ը, 11 տարի անց կազմակերպեցին եւս 1 մարտի 1 եւ կարծես թե այս իհարկե այս անգամ արդեն իշխանության ատնի իշխանական աթոռին գտնվելու կարգավիճակում, եւ հետաքրքիր է այն, որ կարծես վերջիններս իրապես չեն կարողանում հաշտվել այն մտքի հետ, որ իրենք մեղավորության բաժին են ունեցել այդ 10 զոհերի կորստի, հա, 10 անձանց կորստի հարցում, իրենք մեղավորություն են ունեցել ամբողջ 2008 թվականի մարտի 1-յան իրադարձությունների համատեքստում, եւ անընդհատ փորձ է կատարում ինքնամաքրվել, ինքնարդարացվել, ցանկանում են ամեն կերպ ցույց տալ, որ դե գիտեք,
մենք բացահայտում ենք, մենք աշխատում ենք, բայց բոլորիս համար էլ քաջ տեսանել է, որ ոչինչ էլ չեն աշխատում մեծ հաշվով, սա ուղղակի քաղաքական մի էլեմենտ է, որը անընդհատ ու անընդհատ շահարկվում է ինչ որ խմբային լոկալ մասսաների կողմից ինչ որ արդյունքներ գրանցելու, ու չեմ խուսափի նաև ասել, ինչ որ շատ ցածր որակի էժանագին քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար։ Ինչևէ, խոսքը սահմանափակելով, ցանկանում եմ եվս մեկ անգամ շեշտադրել, որ պարոն Քոչարյան ինչպես նախկինում, այս անգամ եվս վերահաստատեց այն հանգամանքը, որ ինքը արդեն իսկ մտել է մեծ քաղաքականություն և վերահաստատեց այն, որ իր խոսքերը, իր նպատակները, իր տեսակետները հնարավոր չէ շեղել, ազդել դրանց վրա, մանավանդ ճնշումների ձևով, հաստեյության այն, ինչ այսօր փորձում են կատարել պարոն Քոչարյանի հանդեպ։ Ինչևէ, սիրելի ընկերներ, Ռոբերտ Քոչարյանի համակիրներին ցանկանում եմ մի փոքր ևս համբերություն, մինչև հուսամ, որ արդարադատությունը հաղթելու է ի վերջո, իսկ այն մարդկանց, ովքեր կարողանում են և ունակ են առանց հայհոյանքների և առանց սրա նրա կարծիքի տակ ընկնելու, վերլուծել, կատարել սեփական եզրահանգումները, ուղղակի խնդրանք, հորդոր, մի փոքր պրագմատիզմի տիրույթում փորձեք կարդալ և վերլուծել այն, առհասարակ հասկանալ այն ուղերձը, ինչ որ հղեց այսօր մեզ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Մնաք բարով, հույս ունեմ կհանդիպենք դեռ։